Բաքվի ոչ պաշտոնական խոսափողն անդրադարձել է Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության և Իրանի արտգործնախարարների համատեղ ասուլիսին, այն վերնագրելով, ինչպես Սերգեյ Վիկտորովիչը պոկեց Աբդոլահյանի պոչը. Ասուլիսին նախորդող իրադարձությունները, Պուտին-Էրդողան համաձայնությունները, Բաքվի ուղղությամբ Իրանի կոշտ հայտարարությունները, ինչպես նաև սահմանների փոփոխության անթույլատրելիությունը վկայում էին, որ վճռական խոսակցությունը պետք է տեղի ունենար Մոսկվայում. Եվ ոչ միայն այն պատճառով, որ Մոսկվան այսպես կոչված երրակողմ համաձայնությունների երաշխավորն է. Բաքվի ոչ պաշտոնական խոսափողը Կրեմլի քարոշչության օղակներից մեկն է և համակարգվում է Կրեմլից, վերոհիշյալ անդրադարձնել այդ շարքից է։ Մինչ հայ քաղաքական և մեդիա փորձագիտական շրջանակներն ընկնված են թուրք-ադրբեջանական ոչինչ չասող սխեմայից բխող անհեթեթություններում, Լավրովը Աբդոլահյանի հետ ասուլիսում բացել է բոլոր խաղաքարտերը։ Մասնավորապես 3+3 ձևաչափի և Հայաստանն արտատարածքային միջանցքներով մասնատելու ծրագրերի հեղինակային իրավունքը և գլխավոր շահառությունը։ Աջակցություն հայտնելով Բաքվին Իրանի հետ լարվածության, Կասպիցի խնդիրների և ահաբեկիչների ու սիոնիստական ռեժիմի ներկայության հարցում, Լավրովը հաստատել է նաև այն պնդումները, ըստ որոնց Մոսկվայի ռազմավարության մեջ Բաքուն հայկական և իրանական ուղղություններով քաղաքականության պրոքսի գործիքն է։ Բաքվի բոլոր քայլերը ոչ միայն համաձայնեցված են Մոսկվայի հետ, այլև առաջնորդվում են Մոսկվայից։ Բաքուն ռուս-թուրքական երրակողմ համաձայնությունների շրջանակներում չի անում որևէ քայլ, եթե չունի Մոսկվայի հավանությունն ու առաջնորդությունը։ Հենց Մոսկվայի Ալիևը չի կարող հարվածի տակ դնել 25,000 զոհերի և այլ խոշոր կորուստների գնով ստացած իր հաղթանակը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է իսրայելցի հրապարակախոս քաղաքագետ Ավիգդոր Էսկինը։ Պարոն Էսկին, ինչ եք մտածում Իրան-ադրբեջանական հարաբերությունների լարվածության մասին։ Հատկանշական է, որ Ադրբեջանի գործողություններն Իրանում կապում են իսրայելի ազդեցության հետ։ Որն է իսրայելի դերն այս հարցում։ Իրանի քաղաքականությունը մշտապես խճճված է եղել։ Քչերն են ուսումնասիրում գաղափարախոսությունն ու իրական քաղաքական գործելակերպն այս երկրում։ Այստեղից էլ գալիս են դրա նպատակների և խնդիրների մասին անհասկանալիությունը։ Սկսենք նրանից, որ Թեհրանում ոչ ոք չի խոսում Իրանի ներսում Ադրբեջանի գործողությունների մասին։ Նրանք ենթադրում են, որ Այաթոլլահի ռեժիմի համար վերջին ջախջախիչ գործողություններն իրականացվել են Իսրայելի կողմից և դուրս են եկել Ադրբեջանի տարածքից։ Ահա թե ինչ նկատի ուներ գերագույն առաջնորդ Խամենեին, երբ նա կոչ արեց լուծել Բաքվի հետ հարաբերությունների բոլոր հարցերն առանց արտաքին ուժերի միջամտության։ Խամենեի այս հայտարարությունը կարող է լավատեսություն ներշնչել, եթե Իրանը հրաժարվի Գազայի հատվածում Համասին և իսլամական ջիհադին աջակցելուց և դադարեցնի Իսրայելի ներսում ահաբեկիչներին ուղիղ օգնությունը, ապա Երուսաղեմի և Թեհրանի միջև հակամարտությունն անմիջապես կթուլանա։ Մերձավոր Արևելքում ամբողջ իրավիճակը կթուլանա, եթե Իրանը դադարեցնի Սաուդյան Արաբիայի և Եմենի դեմ իր ագրեսիվ գործողությունները։ Այնուամենայնիվ, ինչպես հասկանում ենք, Խամենեին այլ բան նկատի ուներ։ Իրանը լայնածավալ զորավարժություններ է անցկացնում և հայտարարում տարածաշրջանում սահմանների փոփոխման անթույլատրելիության մասին։ Ինչ դիտարկումներ կան այս ամենի վերաբերյալ Իսրայելում։ Իրանը մշտապես աջակցել է տարածաշրջանում սահմանների փոփոխությանը հոգուտ Ադրբեջանի։ Պատերազմի ժամանակ Այաթոլլահ Խամենեին միանշանակ արտահայտվեց. «Հայաստանը պետք է Ադրբեջանին տա բոլոր տարածքները, ներառյալ Ղարաբաղը»։ Խամենեի խորհրդական Ալի Ակբար Վելայաթին ուղիղ 1 տարի առաջ խոսեց նույնիսկ ավելի կտրուկ և համեմատեց Հայաստանի կողմից Ղարաբաղի և շրջանների օկուպացիան Իսրայելի կողմից Պաղեստինի օկուպացիայի հետ։ Միևնույն ժամանակ կան անհասկացվածություններ Իրանի և Ադրբեջանի միջև։ Թեհրանում շատերը հյուսիսային հարևանին դիտարկում են որպես պատահական տարածքային միավոր, որը հետագայում պետք է փոխանցվի շիական կայսրությանը։ Իրանն ինքն է ապրում 20-ից 30 միլիոն ադրբեջանցիների, այդ թվում գերագույն առաջնորդ Խամենեի հետ։ Ադրբեջանում ոմանք ոգևորվածությամբ են նայում Իրանի հյուսիս, որտեղ ապրում են իրենց ցեղակիցները։ Կարող է Հայաստանն օգտվել Իրանա-ադրբեջանական լարված հարաբերություններից։ Հայաստանը մասնակցեց իրանական ռազմական ծրագրերին 90-ական և 2000-ական տարիներին։
Սակայն այսօր դրա գիտական ներուժը թուլացել է եւ անհասկանալի է, թե ինչ կարող է առաջարկել Երևանը Թեհրանին։ Այսօր Հայաստանը մեծապես թուլացել է պատերազմի, սոցիալական ճգնաժամի եւ բնակչության շարունակվող արտագաղթի պատճառով։ Նաեւ չպետք է չափազանցնենք Ադրբեջանի եւ Իրանի միջև առաջացած տարաձայնությունների լրջությունը։ Այս պահին ամբողջ աղմուկը պայմանավորված է Իսրայելի մի քանի ենթադրյալ ռազմական գործողություններով։ Ադրբեջանը նման ճգնաժամից շահում է հռետորաբանության մակարդակով։ Սա բարձրացնում է Բաքվի հեղինակությունն ԱՄՆ-ում եւ Արևմուտքում։ Բայց ամեն ինչ հռետորաբանությունից այն կողմ չի անցնի։ Իրանը պատերազմի արդյունքում հայտնվեց Ղարաբաղյան հակամարտության լուսանցքում։ Մենք կարող ենք արձանագրել Մոսկվայի եւ Անկարայի դիրքերի ամրապնդման մասին, բայց ոչ Թեհրանի։ Այաթոլլահի ռեժիմը չի կարող իրական եւ կառուցողական բան առաջարկել Հայաստանին եւ Ադրբեջանին։ Ադրբեջանի եւ Իրանի միջև վիճելի հարցերը պետք է լուծվեն առանց արտաքին ուժերի միջամտության։ Այդ մասին Կիրակի օրը հայտարարել է Իրանի ղեկավարի պաշտոնակատար Այաթոլլահ Ալի Խամենեին։ Ինչ ուժեր կարող են միջամտել այդ գործընթացներին։ Բաքվի եւ Թեհրանի միջև վիճահարույց հարցերը կլուծվեն դիվանագիտական ճանապարհով։ Կովկասագետ Բորհան Հեշմաթին Իրանի Սահար հեռուստաալիքի ծրագրերից մեկի եթերում պատասխանելով այն հարցին, թե արդյոք Իրանն իրավունք ունի քննադատել Իսրայելի հետ Ադրբեջանի համագործակցությունը, ասել է. Նախ պետք է ուշադրություն դարձնել այն հարցին, որ Ադրբեջանի Հանրապետությունում Իսրայելի ներկայությունն ըստ սիոնիստների ուղղված է Իրանի դեմ եւ դա կարելի է նկատել Բաքվում Իսրայելի դեսպանի հայտարարություններում։ Ընդ որում նույնիսկ Յենի Մուսավադ թերթն է քննադատել Բաքվին Իսրայելի հակաիրանական ծրագրի մի մասը դառնալու համար։ Կովկասագետ Հեշմաթին հավելել է. «Ուրեմն այդ ներկայությունն ուղղված է Իրանի դեմ։ Իրանն ամենուր, այդ թվում Բաքվում, Իսրայելին պատասխանելու իրավունք ունի»։ Հարկ է նշել, որ երկրի հյուսիս-արևմտյան սահմաններին Իրանի բանակի վերջերս անցկացրած զորավարժության նպատակն Իրանի սահմանների մոտ Ադրբեջանում Իսրայելի ներկայությանն արձագանքելն էր։ Բաքվի պաշտոնյաները քննադատել են Իրանի այս քայլը։ Իրանը նախազգուշացրել է, որ չի հանդուրժելու տարածաշրջանում տարաձայնություններ սերմանելու չարությունները եւ սահմանները փոխելու փորձերը, հաղորդում է Pars Today-ը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն օկուպացված ջրական այցի ժամանակ արձագանքել է պաշտոնական Թեհրանի մեղադրանքներին, ըստ որոնց Բաքուն նպաստում է տարածաշրջանում ահաբեկիչների եւ Իսրայելի ներկայությանը։ Նա սպառնացել է, որ Ադրբեջանի դեմ ուղղված անհիմն մեղադրանքներն անպատասխան չեն թողնելու։